2011 թվականի հուլիս ամիսներ, երբ Ակունք ազգագրական համույթը Արևմտյան Հայաստանի վան քաղաքի ղեկավարությունից հրավեր ստացավ մասնակցելու քաղաքի արվեստին ու մշակույթին նվիրված փառատոնին։ Հրավերը ստանալուց անմիջապես հետո համույթի անդամները միաձայն որոշում ընդունեցին անպայման մասնակցել մշակութային այս եզակի միջոցառմանը։ Մենք շատ ուրախ տրամադրությամբ իսկապես գնում ենք մեր ֆաբերի երգիրը եւ բացի դրանից նաեւ մենք մասնակցելու ենք փառատոնի փառատոն, որը եզակի երևույթ է այդ վայրերի համար, կարծեմ առաջին խումբն ենք մենք, որ պետք է այդ կարգի փառատոնի մասնակցենք։ Խումբը դատարկ ձեռքով չի գնում փառատոնի, յուրովի կամ ինքնատիպ մշակույթ է տանում մեր պապերի երկիրը, հենց մեր պապերի երկիրը տանում, հենց պապերի երկրում գրառված, պապերում երկրումից գրառված երկերի կատարումներ կամ երկեր պիտի կատարվեն այդ փառատոնում, եւ հույս ունենք դրանով եւ մեր վիշտը մի քիչ քիչ թե շատ ամոքել, եւ հույս ունենք դրանով հաստատել կամ մարդկանց ապացուցել, որ այո, այս բնորանի տերն ենք մենք, այս բնորանի ապագա նաեւ տերերն ենք, ու եկել ենք փառատոնում հաղթելու, եւ այդ հաղթանակը լինելու է նաեւ վաղվա հաղթանակ։ Ակունք ազգագրական համույթի կազմում ընդգրկված են տարբեր տարիքի ու նախասիրությունների տերմարդիկ, սակայն նրանց բոլորին միավորում է սերը դեպի ազգագրական երգն ու երաժշտությունը։ Հայաստանի հնագույն քաղաքներից մեկի, Վանի մշակույթի ու արվեստի փառատոնին մասնակցելու նպատակով Ակունք ազգագրական համույթի անդամները Արևմտյան Հայաստան մեկնեցին մի քանի օր առաջ, հնարավորություն ունենալով կատարել մեծ ուխտագնացություն դեպի պատմական ակունքներ։ Ուղևորության առաջին կանգառը ախրքալաքում էր, որ մասնակիցներին հայկական հյուրասիրությամբ ընդունեցին տեղաբնակներ Սրմիկյանների ընտանիքում։ Արդեն 6 տարի քաղաքի կենտրոնում գործող վրացական խոհանոցի սեփականատերեր Տեր և Տիկին Սրմիկյանները նշում էին, որ հյուրերի պակաս իրենց պանդոկում երբեք չեն ունենում, ու հատկապես ուրախ են լինում, երբ իրենց հյուրընկալվում են հայերը։ Վանի մշակութային օրերին մասնակցելու համար Ակունքը իր հետ տարել էր այն երգերը, որոնք միջ պատմական հայտնի իրադարձությունները ծնվել են Վանում, ու այդ երգերից մի քանիսն էլ հպարտորեն կատարեցին Արդահանի ճանապարհին, ուր և կայացավ խմբի առաջին փոքրիկ ելույթը։ Արասուն հոգուց բաղկացած խմբում ընդգրկված էին նաև Ռուսաստանի հայ համայնքի ներկայացուցիչներ, ընկերներ ու լրագրողներ, ովքեր էլ փորձեցին սովորել ակունքցիների պարի մի քանի շարժումները։ Հայկական հողում գրված ու մշակված երկու երաժշտության մասին այսօր շատերը չգիտեն, ուստի այս ուխտագնացությունը ուներ մի առաքելություն եւս՝ բացահայտել օտարված երգերի իրական հեղինակներին։ Ինչ պատմական քաղաքներում լինելը, ուխտագնացության բոլոր մասնակիցները եղան նաեւ Արաքս գետի ափին, հնարավորություն ունենալով եւս մեկ անգամ հիանալ նրա անկրկնելի գեղեցկությամբ։ Պատկերացնու եք, մտովի երբ որ մտածում ես, սուղակի ցնդվել կարելի է, այստեղից ընդամենը 200 մետրի վրա են կանգնած մեր սահմանից, հա, եւ մեկ սրա համար ուրեմն պատածվում ենք 560 կիլոմետր պատածվել եք։ Պատմական հայրենիք կատարած ուխտագնացության հաջորդ կանգառը խորհրդանշական էր, Դավանի հայկական գերեզմանատունն էր, որ հանգչում են մեր ազգի նախնիները։ Վանը եղել է Արևմտյան Հայաստանի մտավոր կյանքի գլխավոր կենտրոններից մեկը։ Ոչ մի ուրիշ քաղաք Հայաստանում չի տվել գրականության, արվեստի, գիտության ու հասարակական քաղաքական այնքան շատ գործիչներ, ինչքան Վանը։ Տեղաբնակները պատմում են, որ ժամանակին Հարենգյուղում շատ եկեղեցիներ են եղել, հետագայում դրանք տեխնիկայով քանդվել ու հողին են հավասարեցվել։ Այսօր էլ այստեղ շատ հաճախ կարելի է տեսնել բնակելի տներ, պարսպապատված հայկական խաչքարերի բեկորներով։ Հարենգյուղում հայերի գոյության միակ լուրջ վկայությունը այս գերեզմանաքարերն են, որոնք ժամանակին մեր նախնիները բերել են Սիփանսարի լանջերից։ Զովասների հիշատակին կանգնեցված այս տապանաքարերն էլ այսօր տեղաբնակները անխնակոտրում ու որպես շինանյութ են օգտագործում։ Մեր քուրդ եղբայրները ասում են, որ այստեղ այս քարերը, որ շարված են այդ լճի ափին,
հետո գլորել են, հատուկ մեքենաներով թուրքեր եկել են գիշերով, ջարդել են խաչերը ու գլորել են, որպես էստեղ չերևա, որ էստեղ հայկական մասունքներ կա։ Հոգու ինչպիսի ցավ պետք է ապրի մարդ այս ամենը տեսնելու համար, չէ՞ որ էստեղ յուրաքանչյուրիս ապու պապերի, մեր նախնիների, մեր հարազատների ոսկորներն են, որ արևի են տվել, եւ ինչի համար մի փոքր նյութի համար։ Աջավազ համայնքի Հարենգյուղում հայրենասնապահությունից ու այգեգործությունից բացի զբաղվում էին նաև աղի արդյունահանմամբ։ Գյուղում այսօր ոչ մի հայ չի ապրում, քանդված գերեզմանների ու մարդկային ոսկորների վկայությունը փաստում է, որ հայկական գերեզմանների նկատմամբ վանդալիզմը այստեղ դեռ շարունակվում է։ Սա էլ մարդկային ոսկոր, որպեսի պարզ լինի, ես հիմա կանգնած եմ մեր հանգուցյալների գերեզմանին, եւ ստեղ մի գերեզմանակար չի եղել, 5-6-7, դրա համար այսպես մեծ փոս եմ փորել անհավատները, չգիտեմ, որ հայ ոսկի, իրա ոսկին սայ արդեն չեն թաղում ոսկի։ Սա է փոքր երեխայի գանգի ոսկրը, եվ այս պետք է տանենք մեր ֆերմատ ու հողին հանձնենք, եվ ոսկորներին թող հանգստություն ունի մեր բոլոր նախնիները։ Հոգիների հանգստության համար Սուրբ Էջմիածնի լուսարարապետ Հովնան Վարդապետ Հակոբյանը հնչեցրեց աղոթք առաստված. Օրհնություն եւ փառք օր եւ օրդվո եւ օգնի Սրբո, այժմ եւ միշտ եւ ավիդյանս ավիդենից, ամեն։ Շառնակելով ճանապարհը ու հիանալով մշոդաշտավարի գեղեցկությամբ, արդեն երեկոյան ուխտագնացները մի պակ կանգարան նաև Մուշի Գոմս գյուղում։ Ուխտագնացության կազմակերպիչ Արագած Ախոյանի ու Կրասնադարից ժամանած խմբի անդամ Էդուարդ Գևորքյանի նախնիները ապրել են Արևմտյան Հայաստանի հենց այս գյուղում։ Մենք նախանցյալ տարի եղել ենք ստեղ իհարկե ցերեկով, հիմա ներողություն եմ խնդրում, ուշ տեղ ասանք, ուղղակի տեխնիկական թերություն, որտեղ ժամանակ չունենք, բայց ամենայնդեպս եկաք, որպեսզի տեսնենք ոչ պակաս, մնացած բոլոր են մեր ֆիդայիններից ճանաչված, պարզապես անունն է մի քիչ շոշափել, Գոնսա Իսոյի տունն է։ Մինչ օրս պահպանվել է այն փոքրիկ տունը, որտեղ ծնվել ու մեծացել է մեծ ֆիդայիսոն, որը պատմությանը հայտնի է Գոնսա Իսո անունով։ Գյուղում հայեր վաղուց արդեն չեն ապրում, սակայն Քաջիսոյի սրհագործությունների մասին այստեղ շատերը գիտեն։ Պապս եղել է 7 տարեկան, քույրիկ եղել է 2 տարեկան։ Ինքը իր քույրիկին նստել է իր ուսերի վրա ու իրանք ստյան գնացել են, սաղս գիտենք ինչի համար, էլ չեմ ուզում ավել բան ասեմ, այդ ժամանակ նա եղել է 7 տարեկան, միջև 7 տարեկան պապուս շունչը այս տան մեջ եղել է։ Հյուրերի ժամանման լուրն իմանալուց անմիջապես հետո գյուղի մեծ ու մանուկ հավաքվեցին Իսոյի տան մոտ ողջունելու Հայաստանի ժամանած հյուրերին։ Այժմյան տան տերերը մինչ օրս սրբորեն պահպանել են նաև այն խաչքարը, որը ժամանակին կանգնեցված է եղել Գոմսա Իսոյի տան բակում։ Գրացավ, եսում հիշատակին է եղել, հիշատակ, եսա հիշատակին։ Ուշ երեկոն անգամ չխանգարեց Ակունք ազգագրական համույթի ելույթին ու հայկական դհոլ զուռնայի խրողթնչությունների ներքո էլ հենց տան բակում կայացավ մեծ համերգ։ Ակունք ազգագրական համույթի ուխտագնացության հաջորդ կանգառը Վանա լճից արևել գտնվող Վարագավանքն էր։ Վասպուրական աշխարհի պաշտելի սրբավայր համարվող Վարագավանքը կառուցված է գեղատեսիլ բնության գրկում։ 1860-ական թվականներին այս վանքը հայտնի դարձավ Խրիմյան հայրիկի օրոք, որն այստեղ բացեց գիշերօթիկ դպրոց, հիմնեց տպարան և հրատարակեց արծի Վասպուրականի ամսագիրը։ Վարագավանքն Արևմտյան Հայաստանում ամենալավ պահպանված կոթողներից է, մինչ օրս այստեղ կարելի է տեսնել հայկական կիսական տներ։ Եզակի այս մշակութային արժեքները պահպանելու համար այսօր մեծ ֆինանսական աջակցության կարիք կա։ Հսկա եկեղեցի է, որը որ փոքրիկ միջամտություններով ուղղակի հրաշքով պահպանել է, ասենք ի շնորհիվ մեր ժողովրդի եւ այստեղ ապրող մի շատ լավ մարդու, բայց սա երկար պահել ինձ թվում է աննար կլինի, որովհետեւ քայքայվում է, օր-օրի փչանում, օր-օրի քայքայվում է։ Վանքի Սուրբ Պատերի ներսում Հովնան Վարդապետ Հակոբյանը բոլոր ննջեցյալների համար հնչեցրեց տերունական աղոթք ու կատարեց հոգեհանգստի կարգ։ Ուխտներդ կատար, ով հայ ուխտավոր, և այս ընկալումներով պիտի աղոտ բարձրացնենք այս սրբավայրում, ուր դարեր շարունակ, 4-րդ դարից սկզբներից սկսված մինչև 19-րդ դարի ավարտը այստեղ հնչել է սուրբ խորհուրդները։ Եթե պատմական մի փոքրիկ ակնարկ կատարենք, այս սրբավայրը համազոր է Էջմիածնին։ Amen.
Արդեն երկրորդ անգամ այստեղ ուխտագնացության եկած համույթի անդամներին տեղաբնակները հիշում էին եւ մեծ ոգևորությամբ դիմավորեցին նրանց։ Շատերը հենց տեղում սովորեցին հայկական պարի մի քանի շարժումներ ու միացան շուրջ պարին։ Քաղաքի մշակույթին ու արվեստին նվիրված փառատոնին մասնակցելու համար Վանում հյուրընկալվել էին տարբեր ազգերի ներկայացուցիչներ։ Փառատոնը մեկնարկեց քայլերթով, որին մասնակցում էին նաև քաղաքի տարբեր տարիքի ու նախասիրությունների տեր մարդիկ։ Մշակութային այս աննախադեպ միջոցառմանը մասնակցող Ակունք ազգագրական համույթը ներկայացավ հայկական դհոլ զուռնայով։ Բայց տեսեք ոնց են նայում ես բոլորը, ապշած առաջի անգամ ասա, եւ մենք գնում ենք հպարտ, գնում ենք հստակ, որովհետեւ ես համոզված եմ մի օր ազգովի ենք քայլելու այս փողոցներում։ Եսեք ծափարում են դա, ազգովի են քայլելու ես փողոցներում, ես դրանում համոզված եմ, եթե ազգար շուն եմ։ Վանի մշակութին ու արվեստին նվիրված փառատոնին Ակունք ազգագրական համույթը ներկայացավ մինչ հայտնի պատմական իրադարձությունները այստեղ գրված երգերով։ Փառատոնը մեկնարկեց քայլերթով, որին բոլոր երկրների մասնակիցները ներկայացան իրենց ազգային տարազներով։ Ուրախ տրամադրության ու հպարտության աննկարագրելի զգացումով լի բոլոր մասնակիցները քայլեցին դեպի կենտրոնական հրապարակ, ուր և տեղի ունեցավ մեծ համերգային ծրագիր։ Անսպասելի է, առաջի անգամ ենք բանում այսպիսի միջոցառման և ցնցված ենք։ Հրաշալի տպավորություններ ունենք, շատ ոգևորված ենք, տեսնում ենք, որ ժողովուրդը շատ ոգևորված է, մենք էլ ուզում ենք, որ մեր ազգային երկերն ու երկերով ու պարերով ավելի բարձրացնենք և մեր և իրենց տրամադրությունը։ Կարծում եմ հրաշալի երեկո է և կստացվի ամեն բան շատ գեղեցիկ։ Տպավորությունների մասին խոսք չկա, շատ փառատոնների ենք մասնակցել, բայց մեր պապենական Վան քաղաքում մասնակցել փառատոնի, դրա համար խոսք չեմ գտնում և շատ կցանկանամ, որ նման փառատոն մեր հայրենի Երևանում լինի անգամ։ Տոնական օրերի շրջանակում միջոցառումներ են նախատեսված նաև Աղթամար կղզում։ Արևմտյան Հայաստանում գտնվող այս կղզին հայ ժողովրդի պատմության մեջ ունի առանձնահատուկ տեղ։ Աղթամար անվան ծագման մասին հայ ժողովուրդը ունի բանաստեղծական ոգով ստեղծված շատ ավանդություններ։ Այս կղզում է գտնվում նաև Սուրբ Խաչ եկեղեցին, որտեղ էլ Հայաստանի ժամանած ուխտավորները Հովնան Վարդապետ Հակոբյանի գլխավորությամբ հնչեցրին տերունական աղոթք ու կատարեցին ժամերգության արարողություն։ Յուրաքանչյուր հայի համար սրբավայր հանդիսացող Աղթամար կղզում էլ տեղի ունեցավ խմբի անդամներ Հովանեսի ու Անիի կնունքի արարողությունը։ Վանալճից վերցված ջրով ու խորհրդանշական խաչերով կայացավ նրանց մկրտությունը։ Աղխանի կնքահայրությամբ այսուհետ նրանք ունեն նաև իրենց մկրտության անունները։ Այժմ եւ միշտ եւ Ավիդյանը Սավիդենից ամեն։ Մշակութային այս եզակի ու աննախադեպ միջոցառմանը ներկա էր նաև Վանի քաղաքապետը։ Խիստ կարևոր համարելով նման հանդիպումները, Բեկիրկո անվանում հայկական մշակութային կենտրոնի ստեղծման ցանկություն հայտնեց։ Փառատոնին շատ երկրների խմբեր են մասնակցում, բայց հատկապես հայ խմբի մասնակցության համար շատ ուրախ ենք։ Մենք հայերին ընդունում ենք որպես այս հողի տերերի։ Հայ ժողովուրդը այն ժողովուրդն է, ում հետ դարեր շարունակ այս հողում միասին ապրել ենք։ Դրա համար շատ ուրախ ենք, որ այսօր մեզ հետ եք։ Մենք այսօր գտնվում ենք մեր պատմական հայրենիքում և շատ ուրախ ենք, որ մեր հարգարժան քաղաքապետը, բոլոր պաշտոնյաները, պատգամավորները մեզ շատ ջերմորեն ընդունեցին և մեզ ինձ համար շատ մեր ակաժներին մինչև հիմա չլսված հնչյուններ ասեցին, որ սա մեր հողն է, մեր ջուրն է, մեր պատմական ուրեմն տարածքներն և մենք մեր պատմական սրբավայրում ենք։ Կարևոր համարելով մշակույթի դերը մարդկային հարաբերությունների զարգացման գործում, շնորհակալություն հայտնելով հրավերի համար, Արագած Ախոյանը ցանկություն հայտնեց նման միջոցառում անցկացնել նաև Հայաստանում։ Երկու երկրների առաջին համատեղ ելույթը կայացավ հենց Աղթամար կղզում, որտեղ հայկական Ակունք ազգագրական համույթը ներկայացավ ոչ միայն երգով, այլև հայկական պարով։
ուխտագնացության բոլոր մասնակիցները հնարավորություն ունեցան նաև համտեսելու մատաղ, որին հաջորդած ուրախ երգն ու պարը շարունակվեց մինչ ուշ երեկո։ Փառատոնի արդեն վերջին, երրորդ օրը քաղաքի կենտրոնական հրապարակում տեղադրված բեմում են նախատեսված էր մասնակից երկրների ելույթները։ Մինչ հրապարակում հավաքված փառատոնի մասնակիցները սպասում էին իրենց ելույթին, անսպասելիորեն տեղեկություն տարածվեց, որ միջոցառման բոլոր կազմակերպիչները ձերբակալված են։ Թուրքական ու քրդական զինվորականների միջև տեղի ունեցած բախման հետևանքով էլ փառատոնի մեկնարկը չկայացավ։ Առանց հրապարակային որևիցե մեկնաբանության փառատոնը համարվեց փակված։ Փառատոնը չսկսված ավարտվեց։ Մենք մեր փառատոնը արել էինք եւ անելու ենք։ Իհարկե, շատ լավ կլներ, որ բեմ բարձրանային մեր ժողովուրդը, բայց իրենք խնդիր ունեն իրենց քաղաքում։ Կարծում եմ, որ չպետք է մշակույթն ու քաղաքականությունը խառնել իրար հետ, բայց ինչ արած, երկրում կա նման հարցեր եւ մենք էլ սիրով եկել էինք, ուզում էինք մասնակցել, բայց ինչ արած։ Ափսոս, որ չկայացավ փառատոնը, մասամբ չկայացավ, բայց մենք ուզում ենք ցույց տալ բնիկ վանեցիների եւ ասել, որ սա բնիկ վանեցիների երգերաշտյունը, որը ստեղծվել է այս հողի վրա, այս հողոջերի վրա, եւ մենք այստեղ տիրոջ իրավունքով ենք եկել եւ այդպես էլ մենք զգում ենք։ Ավարտելով Արևմտյան Հայաստան ուխտագնացությունը, ակունք ազգագրական համույթի բոլոր անդամները հնարավորություն ունեցան լինելու նաև պատմական մի շարք քաղաքներում ու գեղատեսիլ վայրերում։ Նրանք հնարավորություն ունեցան լինելու Կարսում, Անիում, Յացան Բերգրի ջրվեժի աննկարագրելի գեղեցկությամբ։ Բոլոր կողմերից լեռնաշղթաներով շրջապատված Վանա լճում ուխտագնացության բոլոր մասնակիցները անմոռանալի օրեր անցկացրին։ Արևմտյան Հայաստանի հնագույն քաղաքներից մեկում, Կարսում էլ ուխտագնացության արդեն վերջին օրը, բոլոր ակունքցիները միասին նշեցին իրենց գործընկերոջ ծննդյան օրը։ Հայաստանի առևտրի և արհեստագործության կենտրոն համարվող Կարսը սկզբում սովորական բերդ է եղել, այնուհետև բերդի շուրջ ծավալվել է քաղաք, իսկ ամրոցը վերածվել է միջնաբերդի։ Կարսում է ապրել մեծ բանաստեղծ Եղիշե Չարենցը, նրա կիսական տնավերակները պահպանվել են մինչ օրս։ Քայլելով դեպի Չարենցի տուն տանող ծուռումուռ փողոցներով, յուրաքանչյուրը փորձում է վերապրել մեծ բանաստեղծի զգացումները։ Ախ, խորիոր ներեցեք դես, որքան էլ բանաստեղծ, բայց ձեզ պես բարեկիր, ձեզ պես իմ հույզերը զսպել չգիտեմ։ Արդեն վերադարձի ճանապարհին ուխտագնացության բոլոր մասնակիցները կանգ առան նաև Մասիսի լանջին։ Հայկական երգ ու երաժշտության հնչյունների ներքո էլ կացավ մեծ խնջույք, որի մասնակիցը դարձան բոլոր ներկաները։ Դերիք է, հնձեք վարեք, եկեք, Սասնո, բարը պարենք։ Կազմակերպված այս գեղեցիկ ու անմոռանալի ուխտագնացության համար ակունքցիները շնորհակալություն հայտնեցին Ախոյանին և ցանկություն հայտնեցին նման միջոցառումներ ավելի հաճախ կազմակերպել։